Խմորի համար լցրել ենք 1 կիլոգրամ ալյուր, դրոժին հայերեն չեն ասում, խմորիչ, խմորիչ ինչքան է այստեղ, միջայիկ թալը, մի քիչ ջրով բացել ենք, լցրել ենք խմորի վրա, հիմա արդեն, հա, աղ, աղը ինչքան է, աչքաչափով աղը, այդպես, ոյ, դուք կմորը մասն չենք ասի, ու տաք ջուր, սովորական հացի խմոր ենք, հա, սովորական հացի խմոր, սյուտար դենդել, լավ հունցում ենք, լավ աշի խմորնի նման, մամ, հայիք ավելի գնդակով, ինչ ես նկարում, վլոգ եմ նկարում, տատիկը համով բանասարքում, ես էլ նկարում եմ, ես ինչ լավ խմոր դարձավ, փափուկ, ամա, ոպ զգուշ, ուզում ես էդ պաշակը տրծվծնեմ, ջուրի մեջ, որ մեջը ջուր չհավաք, դավայ, ջուր էլ պետ չի, մամ, Սպասի մի պճասուլը, տատիկը թող վերջասնի, դու հետո բան կանես, վոկուզըտ կանես։ Դուք մեն անգամ արերը չի եղեր։ Հա, ես ամբողջ տյունքը սպորձել եմ։ Եղեր։ Արա, ոնց ես անում։ Այդ պրոստը պետք հարջուրը չի մեջ մուցնեմ։ Են մի ձեռով ջուրը բաժակի մեջ չի լծվում։ Մոլոյս վոկուս մետ բաննա։ Վարդան։ Հապետա։ Սում ենք լավ հունցել, ճպճպալով։ Հինգ ռոպ է հունցելուց հետո լավ հարդ խմոր է ստացվում։ Հիմա վրանց է թե սկսելու ման թե չէ։ Ծացկելու ենք սրպիչով ու թողենք մոտավորապես մի ժամ չէ երևի, տակ տեղ կդնենք, կարելի է հենց ես բանի վրա, ու գալոկի մոտ, որ ամենակարևորը, որ սենյակում միջանցիկ քամի չլինի խոհանոցում։ Անցավ 30 կիլո արդեն գնդեց, ստացվեց 5 հատ գունդ, մոտավորապես 1 կիլոգրամ ալյուրի� Ես էլ միսն եմ աղացել, եստեղ տավարի ու խոզի միս է, հավասար էր չեմ ամչապերը երևի, ինչքան կլներ, ամեն մեկը մի կիլո կլներ, մի կիտ շատ կլներ, բայց դե էտի հոմենակրանությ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  ու սխտորի փոշի, սև պղպեղ ու սխտորի փոշին մի քիչ քիչ եմ լծել, որ արմանչիկը ուտի, այդ սուր համերը այդքան դուրը չի գալիս։ Հիմա ուզում եմ մի քիչ էլ կանաչին կտրատած լծնեմ, պետրուշկան մոռացել եմ աղամ, հիմա պետրուշկան էլ կտրատեմ լծնեմ, սամիթու համեմ եմ աղացել, ու վերջ, վերջ միսն էլ արդեն պատրաստ, մաման մի քիչ ջուր ավելացրել, որ ավելի փափուկ լինի ու հեշտ կսվի, հիմա մի հատ էլ սուրճ խմենք ու անցնենք արդեն ամենաբարդ ու ամենապատասխանատու մասին, փաթաթելու ենք ռուլետի տեսքով ու տապակենք։ Միսը լավ է մամ ջրիկությունը։ Ես մի քիչ ժամանակատար բանա չէ, այդ ընթացքում էլ ես արդեն ձեթն եմ դրել, եմ բարդ գործերը ես եմ էլի անում, ձեթը դրել եմ գազուջախին, թավան այսինքն ձեթով, լավ տականա, որ մի անգամից տապակենք։ Իսկ կարողա մի հատ տենց ջրով ինչ-որ բան բերեմ, թասիկ մասիկ, թե կարիքը չթրչելու, թե տենց կարիքը չի զգացվում։ Ել չդնես մի սերի կայսիր, հա։ Արդեն հոտ է եկով, են անգոմ ինչ էինք նայում, ծիլիզրով ինչ-որ բան ծույս տվեցին։ Ասոր հոտ զգասա։ Արման չի կե ասեց, ես ոպշի չէի սպասնում, որ ինքը տենց բան կասի, ոյ մոմոս, մո ինչ հոմով էր, հոտ զգեցի։ Սրանցից պրծնենք, որ անցնենք տորթին, վաղը Արամի ծնունդն է, ես էլ տորթից ոչ մի բան չեմ արել, ծտիկ աթեմ թխելու, այդքան շատ բան չի էլի, ժամանակատարու բարդ չի, ձևավորում չի լինելու, ոչ մի բան չի լինելու, սովորական ամենահասարակ ծտիկ աթը։ Հիմա ռուլետի նման փաթաթում ենք, Արտուրի պատվերով այս ուտեստը, այսօր առավոտ նայեկել Արտուրը, տատիկից համով բանա ուզել,
Այսինքն հենց կոնկրետ սա էլի հաստությունը մոտավորապես ինչքան։ Ես հեջես չենք հաշվում։ Երեք մատ, երեք մատ լայնությամբ։ Կարող են մի սղոցով դանակը տան բան։ Բայց ինչ էլ ինչով էլ կտրես, մեկը դժվար է կտրվելու, որովհետև միսը դե մի քիչ սեղմում ենք, տափակացնում ենք այսպես վերևի հատվածից, որ մարդկա է հաշվում, հա։ Բայց սենց ցելա, սենց ավելի համով։ Ես ավելի շատ սենց նու խաշած չեմ գերել, բայց ենթադրում եմ, որ սենց ինձ ավելի շատ դուր կգա։ Առաջ անգամ ես երևում, որ ենթադրում ես։ Չէ, ենթադրում եմ, որ խաշածի համեմատ էլի ինձ սենց ավելի շատ դուր կգա։ Ենթադրում եմ, որ խաշածը դուր չի գա։ Ոյ, տենց պետք է ասեի։ Արդյունքը նույնիսկ կաստրուլյան ցույց տվեց, որի մեջ են կանում։ Ասում եմ, մամա, հիշում ես, այն որ տատիկը սարքում էր այս կաստրուլյայի մեջ։ Չէ, մի քիչ էլ որ լիներ ավելի լավ, բայց դե հիմա ուտար։ Հա, հա, մեծ ադամիկները, հա, ասեցի մեծ ամի քիչ փոքր անես, բայց փաստորեն չէ։ Իսկ բանը մարմանդ կրակի վրա, այս ամենամարմանդն է դե։ Ահա, հիմա սպասում ենք, որ դանդաղ մարմանդ կրակի վրա տապակվի։ Ես ընթացքում արդեն շուռ եմ տվել տապակվածները, ու մինչև սա կտապակվի, այստեղ սոխարած ենք պատրաստում։ Ձեթի մեջ լցրել եմ սոխը, հիմա կտապակեմ ու կավելացնենք տոմատի մածուկ ու մի հատ կամ երկու հատ պամիդոր։ Մամաս սա որ սարքում էր, իր պատրաստած տնական լեչոյով էր սարքում, այս պատլիկան շատ համով էր, այդպես համեղ պամիդորով, բիբարով, բայց մենք հիմա չունենք նման հնարավորություն, դրա համար մենակ տոմատի պաստա տոմատի մածուկ կլցնենք մեջը ու մի հատ երկու հատ պամիդոր։ Լցրեցի տոմատի մածուկը, մի քիչ ջուր, պամիդոր, ես իհարկե սոխը տապակելուց հետո, որ ինչ համով որ լինելու, ես որ տենց ժարի տանելու բանին հանգամանքին դեմ եմ, ես հաստատ արժի, սրա համար հաստատ արժի սենց զոհողությունների գնալ ու պլյուս հինգ ավելացնել։ Տակ, հիմա ես սա կթողեմ եռա, հետո վերջում համեմունքներ ու կանաչիկ ավելացնեմ, մի քիչ էլ ջուր ավելացրեցի, այս է իսկականն է։ Մենք արդեն տապակեցինք, վերջացրեցինք, հիմա լցնում ենք լեչոյի մեջ։ Լեչոն է էփվել, կանաչիները կտրել եմ, մեջն եմ լցրել, մի հատ լավ խառնենք։ Այ հիմա վերջ, մեր ռոզիչկաները նման տեսք ստացան, տոմատի մածուկով պատրաստված լեչոյի շնորհիվ, լավ կարմիր, սիրուն, փափուկ, մնաց ու պենք։ Արմանչիկը Սամբոյի քննությանը, եկել ենք Սամբոյի ատեստացիայի։ Ոյ, մազերը բիզ-բիզ են կանգնել իմ տղու, ինքոնը երկար էլ, պետք է այսօր գնանք, իբր ուզում էին կտրեինք, նոր գայինք, այն էլ չհասցրեցինք, Վարսավիրանցում տեղ չկար։ Իմ տղայի ֆորման բանում էր, մանկապարտեզում էր մնացել, գնացել ենք, նորն ենք առել, հանի, հենց լավ էր, հարթուկած կախել էին։ Վերջին բան պատրաստա, գնացինք։ Սերվիս դավայ։ Հելը, որ մարզվում են, մկաններն են տակացնում առայժմ։ Ոխ։ Մեզ մտատեստացյան սկսվեց։ Спасибо. Итак,
Что-то газель клюха гон. Я уже давно пришел. Хитерна. Хоть дымбу. Я келен футболи ученьку зумматнен кенкан лавирана кадрсу. Ба дымкет? Ба дымкет? Дымкет чи дзнотву? Лавлы мечки вира эстеренги. А дымбе? Давай, ворта хузумес. Оп. Я тельстер. Не стоки рано копилюс мека. Чай
Ara. Taxi-ul vă închechele s-o șute în hasel. Jamana că încă spanu. Ce, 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 văd că el că trăci fi. Că le ții sapoc ne nimeni. Cine ați combinizonă sapoc ibrea ca așa, ță, băiți amen de cum. Ce, văd că ele ce, Arman, te-ai șerap. Sapoc ne ce-mi cara ciurați nem. Și eu gnați în clav. Am mâna vercea. Gălhoar că dite-ți vom să râvi zuna el. Mi-a tot uzit am mătnesc zuna. Tot uzit vor mi-a tam, dar râv că mătnesc zian meci. Ari, leaf. Dinozavri văd că e ca. Gnați iar mai ies. Leaf, vers sau amari gnang vor hasține în gălhar că ciorați nenche. Sapogneri ce-mi cara ciorați nem? Gălhar că dânem banii vrea, bateriei vrea că ciorana, ba sapogneri vă ciorați nem? Cum nu sunt în stanul meu, armânci cu nele, tanul cine este taxi, imeci când ele închești cu suf. Ban sapognere hanele. Armânci că sapognere hanele, curtcan hanele, lafte ca vorbele. În stara nivelă. Jamă veți, na, băieți, inci con hivețe, ce hinganți chesa. Băieți, inci con mută. Aha. Futbolistele le hachen, țahumen. Пожалуйста. Гнацин клёвон мон. Лукл хор кэтэр оствоц. Ես չեմ քանում. Հեսա կհանեմ կտեսնես. Ո՞ չէ կաս է ճանջակած նկարած ես քան։ Հա։ Խումբի։ Բեր ոտքերդ, բարձրացու, այն մյուսը։ Ուզում ես մի քիչ ուշ փոխվենք։ Հա։ Հա, մնաս մի 10 րոպե։ Հա։ 20 րոպե ունենք ժամանակ։ Լավ։ Հա։ Արի, Արման, լավ։ Արմանչիկ, արի։ Մի կպի տեղ, Արման, արի։ Գնացինք մենք, պապան եկել աշուտ արա։ Կամոց, լո, ոչ գիշը սրկ։ Վերջ, լավ, Արմանչիկ, մենք գնացինք։ Արիստեղ, Արման, Արման, Արմանչիկ, արիստեղ մտցրա, այստեղ, Արամնա ինչ անում, Արամնա ինչ անում, չէ գլուխդ, ստե թարն ձունք արում, ստե թարն ձունք արի, այստեղ, Արմանչիկ, այստեղ, այստեղ, Ես ինչ ես անել։ Բանել է։ Բա առանց ձեռնոցնեից հավտա։ Արման, մենք գնացինք։ Արման, հեսա կմտնես մեջը, քեզ ոչ մեկ չի կարա հանի։ Գնացինք, լավ։ Միկեր, ցավը տանեմ, միկեր։ Գայնես կապիշը մենք է ցավը։ Գայնին։ Ոյ, սող վիզը։ Всё, գնացինք, լավ։ Սպասի, մի հատ թափ տամ քեզ նոր։
Գործից տուն եմ եկել ու արագ ուզում եմ ընթրիկ պատրաստել, այստեղ հավիմիսն է, ազդրամիսը, համեմունքներից ավելացրել եմ աղ, կարմիր պղպեղ, խմելի սունելի, չորացրած սխտոր, սխտորի փոշի ու թթվասեր եմ լցրել, հիմա լավ կհամեմեմ, կթողեմ մի 15-20 րոպե այդպես կմնա ու ջեռոցը կդնեմ, իսկ այստեղ կարտոֆիլն է դեռևս խաշվում, ահագին էլ ջուրը թափվել է խոհանոցում չէի ու չեմ տեսել ոնց է ջուրը թափվում, մի խոսքով հիմա կարտոֆիլը կեպվի կարաքով ու կաթով համեղ պյուրե կպատրաստենք, իսկ այդ ընթացքում կտապակենք միսը, լիքը գործեր ունեմ, դեռ պետք է տորտ թխեմ, սա լավ խառնում եմ այսպես ու տարածում եմ մսի վրա, ցանկալի կլիներ ձեռնուցներով, մեկ-մեկ ալարում եմ հանեմ, բայց ես գործը Արտուրն է լավ սիրում։ Միսը տեղափոխել եմ տապակի վրա, իդեպ մսի տակ յուղաթուղթ եմ փռել, սա պրոֆեսիոնալ յուղաթուղթ է, երկ կողմանի, շատ լավ է ստացվում, հիմնականում մսի տակ նույնպես յուղաթուղթ եմ փռում, ֆոլգա հազվադեպ եմ օգտագործում փայլատիտեղ, իսկ յուղաթուղթը իմը ֆիքս պրայսից եմ գնել, ամենամեծ ռուլոնն է, այս անգամ վերցրեցի, շատ եմ հավանում, ինքը հենց պրոֆեսիոնալ յուղաթուղթ է ու սրա փոքր ռուլոնովն էլ կա, ես մագնիտին ու պիտյորիչկայինը բացարձակապես չեմ հավանում, այն որ չափից դուրս անվորակ է, հատկապես սա օգտագործելուց հետո էլ երբեք չեմ ուզում դրանք օգտագործել, մեկ էլ կանդիցերսկի խանութներից եմ վերցնում, այնտեղ էլ են լավը, այնտեղ յուղաթղթերն էլ են լավը, բայց համեմատաբար ավելի թանկ են, սա կոնկրետ այն մարդկանց համար եմ ասում, ովքեր որ ինձ հաճախակի հարցնում են ինչ յուղաթուղթ եք օգտագործում, այնպես որ հանգիստ կարող եք գնել, փորձված է, ովքեր որ Ռուսաստանում են ապրում, ֆիքս պրայսի մասին շատ լավ գիտեն, վստահեմ, որ դուք էլ եք հաճախակի օգտվում ու սիրում եք, իդեպ վերջին անգամ, երբ որ գնացի, էլի լիքը բաներ եմ վերցրել, նաև նոր տարվա այդպես զարդարանքների համար, դա ցույց կտամ հիմա, դե ինչ, միս ուղարկում եմ հիմա ջեռոց արդեն վաղուց տաքացված է, 200 աստիճանի տակ եմ տաքացրել, մի մոտավորապես մի 45-50 րոպեից արդեն պատրաստ կլինի, սա վերջացնեմ, որ արդեն անցնեմ տորթերին, կեսուրից ծնունդի համար պետք է դեռ տորթ թխեմ ու նաև պատվեր ունեմ, կարտոֆիլի պյուրեն եւս պատրաստ է, ես ճիշտ ասած սոխարածով եմ շատ սիրում, կանաչիով, կարաքով, այդպես սոխարածով պատրաստված, բայց ես անգամ այդպես չեմ, այն որ շատ շտապ է պետք անել, սոխարած չեմ անում, ուղղակի տապակել եմ, վրան ավելացել կաթ, կարաք ու վերջ, բայց շատ համեղ է ստացվել, տեսեք ինչ լավ է ստացվել, սպասի Արման, չի կարելի, միսը արդեն պատրաստ է, ամբողջությամբ կարմրել է ու շատ ախորժելի տեսք ունի, հիմա ես մի քիչ սոխ եմ լցնում, ինչ կտոր կտա, որ առան սոխի է, մի քիչ էլ կանաչի, ճիշտ ասած չեմ նայել քանի րոպեում պատրաստվեց, մամա այդ կանաչին մի քիչ չի, վերջ, այս վարունգները վերջացրեցիր, հիմա պյուրեն էլ լցնեմ ու նստենք ընթրիքի, մեր աշխատողներից մեկը այսպես հետաքրքիր փոքրիկ նվերներ էր պատրաստել բոլորիս համար, այսպես մաղթանքով փոքրիկ բացիկ է ու գրիչ, նայում եմ նկարին, գրությանը ու այն փաստին, որ ես ունեմ երկու տղա, շատ համատեղելի է, եկել ենք մեզ աթոռներ առնենք, այս սրան ենք ավելի շատ հակված, սիերի գույնը, ես բան եմ նկարում, ես կարիչնիվի ա, թե բեժովի ա, չեմ հասկանում, բեժովի, սիերին, այս սենց երանգա սիերին, շատ հարմար ա, շատ սիրուն ա, ուղղակի ոտքերը սև են, մեր սեղանին չի սազում, կա կանաչ գույնը, հեսա է կամի վարկյան արամ, կանաչն էլ կա ես, սա էլ ասիրուն, բայց մեր զալի համար արդեն շատ կլինի գույները, հետաքրքիր մոդելներ կան, մեր զալը փոքր է, ավելի ցածր աթոռ ենք ուզում, որ քանի որ սեղանն էլ շատ մեծ է, ցածր աթոռ ենք ուզում, որ տենց շատ բարձր չլինի ու զալի կեսը տեսադաշտը չփակի, այսպես ասած, դրա համար ցածրերի մեջից ամենահարմարը Արման, հարմար ա, հանի գլխարկը, Արամ ասիր, որ նա մեկ էլ լավը, հա, բա գույնն ա, այս ինչ գույնն ա, հա, ստեղ լույսեր ենք հոնվոտն ա, մորդ չի հասկանում, այս լավն ա, ոնց որ,
Да, ну что вы. Давай, ты хорошо на связи. Մենք մեզ զգում ենք ինչպես մեր տանը, մի հատ նստեմ. Հա, այս է լալավը. Արման, այս մի քիչ ավելի բարձր է. А это серый считается или бежевый? Вообще идет как цвет латте, но он идет все-таки беж. Беж, да? Да. Стех люсера митесак хапусика, им вош хасканали чиеткан. Ես իրականում շատ կուզեի գունավորաթորներ ունենայինք, տեսել եմ Pinterest-ում այդպես գունավորաթորներով ձևավորված հետաքրքիր սիրուն ինտերիերով զալ, բայց քանի որ մեր զալը շատ փոքր է, այդ գունավորը շատ պիրեբոր կլինի։ Մի հատ տեսնենք ինչ առաջարկեց։ Սրանք լավն էին, ափսոս։ Այս էլ նույնից է, ուղղակի պտտվում է։ Հա։ Հա, սա ուրիշա։ Մեզ կամ այս սեռին ա պետք արամ, կամ այն սեռին։ Վարակույրի գույնը կամ դիվանի գույնը։ Նայում են, տեսնենք կա։ Մեզ ութ հատ ա պետք, գոնե ութ հատ, չէ։ Տաս հատ էինք սկզբում պլանավորել, բայց սկզբում մտածում էինք այս երկու գույնը վերցնեինք, բեժվին ու սեռին, հետո փոշմանեցինք, մտածեցինք այս մոդելը վերցնենք, այս մոդելը վերցնենք, 4 հատ այս գույն, 4 հատ միատնի, բայց իրենք ցածր են ավելի, տեսեք տարբերությունը, ու ինքը արդեն սեղանի տակ կմտնի, հիմա մեր սեղանից այստեղ կա մի հատ գնանք հլտնայինք, տեսնենք ինչքան է։ Սա տոչնի մեր սեղանից է ու վատ չի բարձությունը աթոռի, ես սկզբում մտածում էի շատ ցածր է, բայց հետո Արման հլենքում, հլե Արման հեռու լցավը տանեմ, շիվա ոնց են, 2-3-4-5-6 հատ կարանք դնենք, էդի փակ սեղանի դեպքում կարանք 6 հատ դնենք, բայց երբ որ սեղանը բացենք 8-ն էլ կարանք օգտագործենք, զալում այս տոչնի մեր սեղանի չապնա, չէ, սրամոտ մաքսիմում են, որ սիրուն ակուրատնի լինի ու հակի ամեն օրվա տենց փակած վիճակում դնելու համար, ուրեմն պետքա 2-4-6 հատ հա դրվի, է հա 2 հատն է կպահենք բալկոնում ցելաֆոնով, հլը դե հա տեսես թե ենց 8 հատ ենք առնում, ես պահին չկա 10 հատ, լավ հլը ես մեկը մի հատ հանի, հիմա էլ սենց տարբերակ ենք քննարկում, բայց փիրուզագույնը այստեղ մի քիչ ավելի կապույտ է երևում, իսկը մեր վարակույրի գույնն է, մտածում ենք 4 հատ սրանից, 4 հատ մոխրագույն, 4 հատ փիրուզագույն, միատնի էլի, այսինքն փիրուզագույն չէ, կամերայի մեջ փիրուզագույնն է երևում, դա էլ բարձով է, նայի, հա դե ոչինչ, ինքը պրոստը դնելու համար մեզ չի խանգարում, եթե վերցնենք այս սենց հանայվելու, շատ սիրուն արան, դա դա հույն շասպակին եմ, մեզ արդեն խրգում են ստեղից, շատ ստեղ մեզ զգացինք ինչպես մեր տանը տարանք բերինք, ձևափոխեցինք, ինձ թվում է լավ է, դե իրականում ավելի սիրուն արանայվ եմ, քան բանի մեջ, տեսախցիկով, մտեք երեխեք, հա ստեղից ավ մուտքը, Արմանչիկին ու Մարկին բերել ենք ամանորյա Եղևնու, ամանորյա նավագոդնյա յոլկա, ինչ է տոքրա չէ, ամանորյա Եղևնու, մանկապարտեզի երեխակի բաննա, չէ մանկապարտեզի սամբոյի տրեներին նախաձեռնություննա, այս երեխեք ինչ էլ չեն զուգվում, զարդարվում են, տոնածար, այս հայլիա, թե երկու հատա, հայլիա չէ, թե երկու հատա, ռազդիվալ կակա, Արման, արի, Արման, չի չոն, այս երեխեքը մեզ ես ախայտարով կոնեն, հենց խելոք չպահեք, ձեզ ասելու ենք մերը չեք, հանվենք, տեղավորվենք ու գնանք, պոպկորն, մամոներ կան զուգված, զարդարված, վիչերնի շորերով, մենք սենց, հա, մենք սենց բանով շալվարով ու սվիտրով ենք եք է, հա, դե բարակով,
մերը 859, 860, 61 մեր համարները բաների, ուտկաների։ Որտեղ որ Սամբոյի բանն է եղել, այստեղ, Սամբոյի ատեստացիան, այստեղ ռեմոնտ էր գնում անցած անգամ։ Ո, հեսա լավ էլ զարդարել են։ Հա, այսինքն։ Մեր անունները պետք է ասենք։ Մենք ուղիղ մի շաբաթ առաջ ստեղ ատեստացիա ենք, հենց էս բանում, Զալում։ Հա։ Մեր երեխեքը արդեն տեղավորվել են, հույս ունենք խելոք կպահեն իրանց։ Բալկոնի վերանորոգման աշխատանքները դեռևս շարունակվում են, այսինքն այսօրվանից դադարեցնում ենք, որովհետև ընդամենը 2 օր մնաց, որ նոր տարի լինի, իսկ մեր տունը դեռ փոշոտ, կեղտոտ, թափթփված, այդ նոր տարվա հյուրասիրության մասնել էլ չեմ ասում, որ դեռ ոչ մի բան չեմ սարքել։ Դրա համար որոշեցինք, որ այսօրվանից դադարեցնում ենք աշխատանքները, նոր տարուց հետո շարունակում ենք։ Դեռ 3-4 օրվա այդպես փոշոտ գործեր կար, իսկ դա մեզ կխանգար էր, ճիշտ է այնպես, որ դադարեցնելն էր։ Մի խոսքով, հիմա էլի քիչ թե շատ լավ վիճակում է գտնվում, հիմա ցույց կտամ ինչ ենք արել, ուրենք ասել։ Այսօր մեր աշխատանքային վերջին օրն էր, միջև 2-ից տենց 22-ից կես ենք աշխատել, շատ լավ հետաքրքիր օր ենք ունեցել, համ շատ ծանրաբեռնված էր, գործը շատ էր այսօր, համ էլ դե երեխեքը լավ բաներ էին, խաղեր էին կազմակերպել, թղթերի վրա ինչ-որ բաներ էին գրել ու յուրաքանչյուրս քաշում էինք, յուրաքանչյուրս մի թուղթ էին քաշում, ինչ որ գրված էր դրա վրա, պետք է անեինք։ Ինձ առաջին անկել էր անեկդոտ պատմելը, հիմա մտածում եմ ռուսերեն ոնց պատմեմ, օրինակ մեր անեկդոտները հիմնականում հումորով մարդկանց հետ են, չէ՞, հումորով տարածաշրջանների հետ են կապված, գյումրեցիների հետ, ապարանցիների հետ կամ վանաձորցիների հետ։ Հիմա ես ինչքան էլ ասեմ, օրինակ գյումրեցին կամ ապարանցին, իրենք միևնույնն է ոչ մի բան չեն հասկանա ու դա իրենց համար ծիծաղալու չի լինի, ասում ես հիմա չգիտեմ ոնց պատմեմ, դուք մեկը դրա վրա չեք ծիծաղի, մի հատ աղջիկ ունենք, ասում է, իս ձեր մոտ անեկդոտներ կան, ասում է, Հայաստանում պատմում են անեկդոտներ, ասում է, ոչ չեմ պատմում, խիմենակ անեկդոտները ռուսներինն են, հայերը որ անեկդոտ էին պատմում, ռուսներն ուր էին։ Ասեցի լավ, հիմա մի հատ նեյտրալ անեկդոտ կհիշեմ, այդպես ինտերնետում գտա ինչ-որ մի բան, պատմեցի, երկրորդը պանտամիման էր, պետքա ցույց տայինք այն ինչ-որ մեզ ընկած էր թղթի վրա, գրված էր թղթի վրա, իմը պրիզնը կոպիերի, այդ շատ լավ ցույց տվեցի, լավ հեշտ գուշակեցին ու ով ում ցույց տվածը, որ հեշտ էին գուշակում, իրենք միանգամից 2 կոնֆետ էին ստանում, էլի երեխեքն էին այդ պրիզը պատրաստել, այսպես ասած։ Մի խոսքով շատ լավ ժամանակ ենք անցկացրել, լավ ուրախացել ենք, լավ քեֆ ենք արել, զուգահեռաբար նաև գործ ենք արել ու այդպես ժամը 2-ից համերակես էր եկել եմ։ Հիմա լավ դրամատուրգիան ուզում եմ այստեղ մաքրությունը վերջացնեմ, որովհետև շատ կեղտոտ է այստեղ պատուհանները, հիմա մի հատ բանը կամերան շուրտամ ու ցույցնամ ինչ վիճակում ենք։ Պատուհանները, ինչպես տեսնում եք, ահա որ կեղտոտ են, կմաքրենք մենակ ներսից, պատերը այսպիսի վիճակում են, գիպսակարտոնով հարթեցված, հետո այսպես մի հատ մի շերտ կսված է այս ներքը, բանը, նյութը, հիմա պետքա նոր տարուց հետո սպիտակացնենք արդեն 2 շերտով, որ ներկենք, հատակը ամբողջությամբ պատի, ամբողջությամբ չի պատրաստ, սալիկները խփված են, բայց դեռ այդ զայցիրկա ասվածը դեռ կա, որ պետքա այս կար
քարերի արանքը լցվի։ Խոսքով այդ գործիքներին շոր կար միջանցքներում լցրած, այդ ամբողջը բերել ենք այստեղ, հավաքել եմ այստեղ մի անկյունի վրա։ Հիմա ուզում եմ մաքրել։ Սա էլ սենյակի ընդհանուր պատուհանն է, սա էլ հիմա կմաքրեմ։ Առաստաղը դեռևս այսպես պետք է մնա, որովհետև ասեցին, որ պատվիրել ենք առաստաղ, ասեցին, որ հունվարի 20-ից հետո նոր կլինի։ Եթե բախտներս բերի ու միջև 20-ը ինչ որ պատուհան բացվի, մեզ բերեն խցկեն այդտեղ, շուտ կունենանք, եթե չէ, ուրեմն միջև 20-ը հաստատ չի լինի։ Հիմա ուզում եմ պատուհանները լավ մաքրել ու արդեն վերջ բալկոնից դուրս կգամ ու կանցնեմ տան մնացած հատվածներին, որովհետև ամենտեղ փոշի է։ Վերջ բալկոնի մաքրությունը ընդամենը 1 ժամ տևեց, 1 ժամ հետո արդեն լավ մաքուր է։ Ննջասենյակի պատուհանները երկու կողմից եմ մաքրել, իսկ դրսի պատուհանները մենակ ներսից եմ մաքրել, որովհետև դրսից նախցուրտը երկրորդն էլ չէի կարող, այդպես մենք 4-րդ հարկում ենք էլի ապրում, շատ ռիսկային կլիներ։ Ուզում էի պառաչի ստիճելով մաքրեի, այ պառաչի ստիճելով գարունը շատ հեշտությամբ կարողանամ մաքրել։ Հիմա ուզում էի ներսինը պառաչի ստիճելով մաքրեի, բայց ափսոսեցի համ իմ տանջանքը, համ ժամանակը, որովհետև 5 օր հետո նորից նույնն է լինելու։ Դրա համար ոչ մի բան չուզեցի անեմ, այնպես որ ուղակի փոշին մաքրեցի, որպեսզի կարողանանք դուրս ու ներս անել, այստեղ մտնել դուրս գալ ու փոշին հետներս տուն չտանել։ Սուշիկան տեղափոխել եմ այստեղ, հեսա այս հատվածում էլ կբացեմ լվացքը, կփռեմ ու վերջ, արդեն հանգիստ կարող եմ անցնել տան մաքրության, արդեն սենյակների մաքրությանը։ Հատակը էլի վերջում նորից փոշեկուլով մաքրեցի, թաչերով մաքրեցի, ինքը տաք հատակ է, սալիկները տաքացվում են, այնպես որ լվացքը շատ շուտ կչորանա։ Այս քանի օրը լավ կուտակվել է, հիմա արագ-արագ միացնեմ ու փռեմ։ Այստեղ մենք ունեինք կախովի, առաստաղից կախովի սուշիկա, բայց դա հանեցինք, համ արդեն ինքը վնասվել էր, ծրվել էր, համ խանգարում էր, համ էլ դե մի քիչ էլ փոքր էր, կարճ էր։ Հիմա ավելի երկարն ենք պատվիրել ու ավելի մեծը։ Դա էլ հատակը, դա էլ առաստաղը սարքելուց հետո կկախենք։